Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Escofarm, մեր որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm, յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօր մենք կզրուցենք լյարդի և ենթաստամոքսային գեղձի ախտահարումների մասին, ինչպես նաև բուժման այլընտրանքային մեթոդների մասին։ Ընթերցեմ մեկ նորություն, չինացի գիտաշխատողներին հաջողվել է մշակել մարդու բիոարհեստական լյարդ, որը հնարավոր կլինի փոխպատվաստել կենդանի օրգանիզմում։ Օրգանի մշակմամբ զբաղվել են Շանհայի համալսարանի կենսաբանության ամբիոնի մասնագետները։ Բիոարհեստական լյարդը կարող է կատարել այն նույն ֆունկցիաները, ինչ որ մարդուից կական լյարդը։ Նշվում է, որ այդ լյարդի հիմքում տվյալ օրգանի առողջ մարդկային բջիջներն են։ Իհարկե, տարեստարին լայնվում է բժշկության մեջ նորամուծությունները, որոնք կարող են իհարկե միտված լինել մարդու կյանքի որակի բարձրացմանը և երկարացմանը։ Մենք այսօր զրուցելու ենք ենթաստամոքսային գեղձի և լյարդի խանգարումների մասին։ Նշեմ, որ ենթաստամոքսային գեղձը շատ կարևոր գործառույթներ է կատարում մեր օրգանիզմի համար, ինսուլին հորմոնի արտադրությունն է պատկանում այս օրգանին, որը կարգավորում է արյան մեջ իհարկե գլյուկոզայի արտադրման և մակարդակի վերահսկումը, ինչպես նաև սննդի մարսման համար անհրաժեշտ ферментների արտադրությունը, դե իսկ լյարդի արյան ֆիլտրման գործընթացը հայտնի է բոլորիս։ Այսօր ես կզրուցեմ Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ, այս կենտրոնում ևս ուշադրության կենտրոնում են պահում կարևոր այս օրգանների առողջ լինելու գաղափարը։ Բարև ձեզ, Արմինե։ Բարև ձեզ։ Եվ այսպես ինչ ախտահարումներ են տարածված և ձեր կենտրոնը ինչով է, ինչ աշխատանք է կատարում այս ուղղությամբ։ Այսօր ես ուզում եմ ներկայացնել այն ախտանիշները, որոնք մարդիկ իրենք կարող են զգալ իրենց մոտ տվյալ օրգանների որոշակի սիմպտոմներ առաջանալու դեպքում, որովհետև շատ հաճախ մենք շփոթում ենք նրանք բավականին լուրջ զուգակցում են այլ խնդիրների հետ, նման են ձևերով տարբեր պրոբլեմների։ Ներկայացնենք հիմնականում օրինակ լյարդի հետ կապված պրոբլեմները։ Եթե կա լյարդի հետ խնդիր, առաջին հերթին դուք աչք կողային շրջանում ստանում եք ցավային բութ խնդիրներ, հատկապես եթե դա բորբոքային կամ նույնիսկ ցիրոզի դեպքում, հա, լրիվ քայքայման, դուք կունենաք ընդամենը բութ ցավ։ Երբ լյարդի շրջանում ինքը մեծանում է, լյարդը ցավային ռեցեպտորներ չունի, ինքը միայն ճնշող տիպի ցավ է ունենում։ Եվ հակառակ, եթե լեղապարկում, լեղուղիներում լեղաքարային խնդիրն է, նոպայաձև ցավեր են առաջանում սուր բռնվելով, հանգստանալով։ Դա լյարդի մասին է։ Դա լյարդի մասին է։ Իհարկե, ընդհանուր լյարդի ֆունկցիոնալ խանգարումը առաջին հերթին դուք կնկատեք, թե մաշկի որակական խնդիրներով, օրինակ ալերգիկ ցանավորումներ, կարող եք նկատել անգամ աչքերի շրջանում, դուք գիտեք, դեղնություն, եթե դեղնախտի խնդիր է, հեպատիտներ են։ Այո, ասում են, որ դա հենց առաջին մասը։ Եվ մաշկի վրա կարող եք տեսնել տափակ գոյացություններ, դա նույնպես լյարդի եթե մուկ պիգմենտացիա մաշկային, այս բոլոր դեպքերում հիմնականում տոքսիկացիոն ֆոնի ոչ ճիշտ մաքրման հետևանք է։ Իսկ ինչ կասեք ենթաստամոքսային գեղձի ախտանշանների մասին։ Ենթաստամոքսային գեղձը իհարկե առաջին հերթին կարող է շաքարի ֆունկցիոնալ, ինչպես նշեցիք, փոփոխություններ նկատվել դիաբետիկ ֆոնով, եւ կարող եք նկատել ցավեր, հիմնականում նորից սուր, կարող է լինել կամ լուծ կամ հակառակը փորկապություն, սեղմելուց դուք այդ շրջանում այդ սուր ցավը կարող եք ճառագայթով զգալ, դա ավելի կենտրոն է մի փոքր դեպի ձախփող ստամոքսի 12-մատնյա աղի հատակին։ Ինչպես Արմինե, հետաքրքիր է, որ շատ ախտանշաններ, շատ հիվանդությունների դեպքում ախտանշաններ, իսկապես շատ նման են իրար, այդ ձեր նշած այս բանը ախտանշաններ։ Անգամ կղանքի գույնն է փոխվում ենթաստամոքսային գեղձի ферментների թուլության հետ, նա բաց գույն է լինում, ցավային օպաները ուղեկցում են մի փոքր ճարպոտ, մի փոքր սպիտակուց օգտագործելիս, այսինքն ցանկացած դեպքում ենթաստամոքսային գեղձը եւ լյարդ այն նուրբ օրգաններն են, որտեղ ցավոք սիրում են շատ մեծ հաճույքով նստել եւ սնվել տարբեր մակաբույծներ եւ ինֆեկցիոն հարուցիչներ, սկսած վիրուսներից, միաբջիջներից, վերջացրած ընդհուպ խոշոր ճիճվային հարուցիչները, մենք այդ մասին միշտ նշել ենք, որ պետք է շատ զգուշ լինել, որովհետեւ այս օրգաններն են առաջին հերթին ախտահարվում, եւ ահա այս նշած սիմպտոմների դեպքում պարտադիր խորհուրդ է տրվում հետազոտել ոչ միայն ուլտրաձայնային, այսինքն տեղային մորֆոլոգիան, փոփոխությունը այդ, եթե կա իհարկե սուր բողոք կիստայի կամ գոյացության, դա բնականաբար տոմոգրաֆիան կհայտնաբերի, բայց եթե կատարվում է նման հետազոտություն, բայց չկա
եւ դուք շարունակում եք նմանատիպ խնդիրներ ունենալ, շատ հաճախ պետք է խոսքը գնա հենց ներքին ֆունկցիոնալ եւ ինֆեկցիոն ֆոնի հայտնաբերման ուղղությամբ։ Արմինե, հայտնի է, որ ենթաստամոքսային գեղձը հրաշալի աշխատում է, անխափան աշխատում է, եթե մարդը սնվում է ճիշտ, իհարկե չի չարաշահում ալկոհոլը, ճարպոտ եւ քաղցր սնունդը, ինչպես նաեւ չի վնասում որովայնի խորոչը առհասարակ։ Եվ ահա այս ամենի խախտման դեպքում, իհարկե ալկոհոլի խախտումը նաեւ կամ ճարպոտ սննդի նաեւ հանգեցնում է լյարդի աշխատանքի խաթարմանը։ Ահա այս ամենի խախտման դեպքում ինչ է առաջանում։ Դուք նկարագրեցիք նշանները, բայց ինչ հետևանք է ունենում եւ արդյոք այն կարող է հարակից օրգանների նույնպես վնասել։ Բնականաբար, եթե լյարդի ֆունկցիան խախտվում է, նա կամ ճարպակալում է, կամ լյարդի սեփական բջիջները, հեպատոցիտները սկսում են դեֆորմացիա ենթարկվել եւ ձևափոխվել ճարպի, այն նույն ալկոհոլի օգտագործման դեպքում շատ հաճախ կարող է գնալ լյարդի ճարպակալում։ Կարող է հակառակ ենթաստամոքսային գեղձում առաջանան գոյացություններ, այնտեղ նստեն տարբեր մանրեներ եւ սնվեն մեր օգտակար միկրոէլեմենտներով եւ առաջանա ֆունկցիոնալ արդեն նյութափոխանակային ֆերմենտների պակաս։ Եվ ձեզ մոտ լինի մշտական վկնածություն, գազեր, լուծ, նմանատիպ երևույթներ։ Բացի այդ, եթե դուք ժամանակին չեք մաքրում լյարդը, նա լինում է շատ ծանրաբեռնված, ըստ որում շատ հաճախ նորից արյան կլինիկական հետազոտություններով դա չի երևում։ Տոքսիկացված լյարդը արդեն չի հասցնում իր ֆունկցիաները, ոչ մաքրելը, ոչ արյունաստեղծումը, եւ այստեղ կարող են առաջանալ մի շարք այլ երևույթներ. ընդհուպ գլխացավեր, գլխապտույտներ, անոթային, հոդային, սրտի խփող, որտեղ լյարդը գիտենք ուղիղ կապ ունի հենց սրտի դռների հետ, եւ շատ հաճախ թունավորման դեպքում առաջանում են սրտ խփոցներ, հեվոց նյուրոզային տիպի խնդիրներ անգամ սրտի շրջանում եւ նորից շփոթություն առաջ կանգնեցնում հիվանդին։ Այս բոլոր դեպքերում խորհուրդ է տրվում իհարկե ֆունկցիոնալ հետազոտել, հասկանալ ամբողջականության շեղումները, կան մակաբույծներ թե չկան, կան լյարդի ճարպակալում, որքան է դեֆորմացված այս կամ այն ֆունկցիոնալ վիճակը։ Ինչ եք անում ձեր կենտրոնում, եթե հայտնաբերում եք, որ այնուամենայնիվ այս օրգանները իրենց ֆունկցիան խաթարված են կատարում, ահա։ Գրեթե միշտ նրանք ģեր ծանրաբեռնված են լինում։ Մեր օրգանիզմն ամեն ինչ անում է պաշտպանելու համար այս կարևորագույն օրգանները, եւ եթե այնտեղ սկսել են խնդիրներ, պետք է առաջին հերթին ուղղել, ասեմ, որ մեր թթվասնային թերապիաները, մեր հակամակաբուծային պարազիտար մաքրման ծրագրերը, որոնք մենք միշտ առաջարկում ենք, որովհետեւ գրեթե անհնար է լյարդում չապրեն այս կամ այն տիպի մանրեներ, սկսած լյամբլայից, ասկարիդի թրթուրներից, կլոստրիդիաներից, իրաց բնակավայրն են, այո։ Եւ գրեթե միշտ, կասեմ 95% դեպքերում թույլացած օրգանում նրանք առկա են։ Եվ եթե դուք նշանակում եք համապատասխան մաքրում, շատ արագ լյարդը սկսում է վերականգնել իր ֆունկցիոնալ վիճակը։ Եւ զուգահեռ պետք է մաքրել ինչպես 12-ամյա աղին, բարակ հաստ աղիները, ընդհանուր ավիշը, արյունը, այս դեպքում դուք ավելի օգնում եք լյարդի ֆունկցիոնալ վիճակին։ Նշել ենք մենք միշտ, որ մենք առաջարկում ենք թթվածնային վարժություններ, ինչու՞։ Որովհետև ընդհանուր թույների 18%-ն է միայն մաքրում լյարդը եւ երիկամը, մնացած 70-72%-ը մաքրում է հիմնականում թթվածինը։ Եթե դուք վերականգնում եք թթվածնի լիարժեք հոսք, դուք շատ արագ օգնում եք լյարդին այդ ծանրաբեռնված վիճակից դուրս գալուն։ Բացի այդ, մեր ստոցանիական վակումային մերսող վարժությունները շատ արագ ակտիվացնում են այս օրգանների չափերի իրական պատկերը։ Ասեմ, որ երբ լյարդը չի հասցնում ֆունկցիան, նա չափերով մեծանալու հակում ունի, եւ գրեթե միշտ այդ բուծցավը հենց զուգակցում է այդ չափի մեծացմանը։ Դա նույնպես անգամ առանց սոնոգրաֆիայի մեր իրդոսկրին ծրագրով պարզ երևում է, եթե թթվածնային քաղց է, եթե սնուցումը թույլ է, մեծացման եւ ցավերի ֆոնը բավականին առկա է։ Եվ լյարդի վերականգնման համար նաեւ մաքրման մենք ունենք օգնող պրոցեդուրաներ, դուք գիտեք, մեր իոն դետոքս ծրագիրը, որ շատ է նպաստում։ Քանի օր տևողությամբ այն կարելի է կիրառել։ Նո, 4-ից մինչև 14 օր խորհուրդ է տրվում, հիմնականում որպես բուժական կուրս 7 օրյա ծրագրեր են նշանակվում, որը դուք եք նշանակում թե նախընտրության հարցը։ Դա կախված է տոքսիկացիայի մակարդակից, մյուս օրգանների վիճակից, այսինքն մեկ անգամ դետոքս ծրագրի նստելով դուք կարող եք այդ ջրի ախտոտվածության աստիճանից կազմել։ Հատկապես եթե կալիարթի հետ կապված խնդիրներ, ջրի երանգավորումը փաթիլների գույնը պետք է ավելի մոտ լինի շականակագույն, նույնիսկ սև, կամ անգամ լեղուղիների բորբոքման դեպքում մի քիչ կանաչ երանգավորում է ստանում, դա պարզ ցույց է տալիս, որ դա հենց լյարդի լեղուղիների խնդիր է կանգային երևույթներով։ Ու եթե արդեն ենթաստամոքսային գեղձն է, մի փոքր ավելի սևի է խփում, հատկապես շաքարային դիաբետի, եթե ինսուլինային է, եթե տոքսիկացիան շատ բարձր է, ջրի գույնը ավելի մուգ է։ Ավելի ես ուզում եմ ընդերցել հարգելի հեռուստադիտողներ, որ երբ բժիշկները չեն կարողանում պարզել որևէ հիվանդության ծագումն ու բանցյուն, նրանք դա կապում են կամ ժառանգականության, կամ իհարկե հոգեբանական խնդ
խնդիրների հետ, այնինչ չինական ավանդական բժշկությունը հիվանդությունների պատճառները բաժանում է ներքին և արտաքին պատճառների։ Ըստ այդմ, նրանք կարծում են, որ հիվանդությունը առաջացնող ներքին պատճառները 7-ն են։ Դրանք են ուրախությունը, բարկությունը, վիշտը, կենտրոնացած խոհերը, թախիծը, վախը և սարսափը։ Եվ ահա, տեսնենք թե լյարդի և մյուս օրգանների հետ կապված ինչը որ հիվանդության է հանգեցնում, օրինակ բարկությունը կարող է առաջացնել լեղապարկի և լյարդի լարվածություն։ Եվ եթե մարդը ոչինչ չձեռնարկի, նա կարող է կորցնել ներքին խաղաղությունը։ Խաղաղության կորուստը առաջացնում է ենթաստամոքսային գեղցի, ինչպես նաև ստամոքսի խնդիրներ, առաջ բերելով նաև վախի զգացողություն, վախն էլ իր հերթին այլ, բայց այդքան այսօր չեմ ընթերցի։ Պարզապես ձեզ կասեմ, որ Aeroflex-ում գործող երիկամների, այո, Արմինեն շարունակեց, պարզապես ձեզ հուշեմ, որ Aeroflex-ում գործող դետոքս ծրագիրը հրաշալի միջոց է, նաև պրոֆիլակտիկ առումով մաքրելու ձեր լյարդը, ամբողջ նաև անոթային, ավշային համակարգը, ձեր օրգանիզմը առհասարակ։ Այնպես որ եթե պրոֆիլակտիկ էլ զբաղվում եք կամ առողջական որևէ խնդիր, ծանրաբեռնվածություն ձեր այս օրգանների մասին, որ մենք խոսում ենք, նկատել եք, կարող եք իհարկե վստահորեն դիմել Aeroflex վերականգնողական կենտրոն։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Հաղորդման հովանավորն է Escofarm ընկերությունը։ Escofarm. Մեր որակյալ խնամքի միջոցները թույլ կտան պահպանել ձեր մաշկի թարմությունն ու երիտասարդությունը։ Escofarm. Յուրահատուկ բաղադրությամբ դեմքի, ձեռքերի, ոտքերի, այրվածքների համար նախատեսված նրբակուսուկներ։